հաղորդման հովանավորն է DN8-ը։ Դավիթ ջան, բարի գալուստ Հայաստան, ուրախ ենք քեզ տեսնել Երևանում, դու մի մարզադահլիճում ես, որը թերևս լավագույններից է Հայաստանում։ Ինչու ես այստեղ, ինչ ես նախապատրաստվում։ Ողջույն Արամ ջան, եկել ենք այստեղ պատրաստվում եմ ամսի 23-ին բոյ ունեմ, Urartu Fighting Championship, կայացին պետք է կպնեմ։ Այստեղ ենք պատրաստվում, զալը հələ նոր բացվում է, հələ չէր բացվել։ Ոչ թե լավագույններից է Հայաստանում ամենալավ զալն է, ես վստահ եմ դրանում, որովհետև սաղ զալերում լինում եմ։ Դավիթ, դու մի մարզաձևում ես, որտեղ մարզիկներն ամենաշատն են վնասվածքներ ստանում, որտեղ թույլատրվում է եւ խեղդող եւ կոտրող խնարքները։ Ինչու ընտրեցիր այս մարզաձևը ու ինչու հենց այստեղ։ Արամ ջան, չէ, դա պրոստը տենց ժոսկի է ինքը, բայց դա տրավմեկը շատ քիչ է լինում մեր մոտ։ Հաստատ ֆուտբոլիստների մոտ ավելի շատ առնում, քան թե մեր մոտ տրավմա, մեր մոտ տրավմեկը շատ քիչ է լինում։ Սիրում եմ, կռիվանոց սիրում եմ, բայց ռինգում դուրսը չէ։ Իսկ ինչն է մոտիվացնում քեզ այստեղ։ Դեմից կարատե եմ պարապեն, դե կոնտակտ չկար, ինձի դուր չէր գալի։ Երբ որ փոխեցի ստե, որ իսկական ով որ ուժեղ է կլեմա, ոչ թե ով որ բարձր գոռումա կամ չգիտեմ։ Արագ փմա, այստեղ չի հասնում հարվածը։ Այստեղ ամեն ինչ կա, այսի բազա է, որ համ բարբա կա, համ բոքս կա, համ քիքբոքս կա, համ ձյուդո կա, համ սամբո կա, բայց մի կողմով զարգացած մարդը այստեղ թեկուզ լինի օլիմպիական չեմպիոն, հաստատ չի կարող MMA-ով ինքի ուժերով առաջ է տա։ Պետք է պարապի սաղ սովորի, որ առաջ է տա։ Սա ամեն ինչը պետք է իմանաս ոչ թե մի քիչ, այլ պրոֆեսիոնալն է։ Դավիթ, մոտ 20 տարի հարվածային մարզաձևերում ես, մենամարտային մարզաձևերում ես, ավելի քան 20 տարի նույնիսկ։ Նշեցիր, որ վնասվածքներ չկան, բայց փաստը մնում է փաստ ու այդ վնասվածքներն էլ քո հայացքից, քո դեմքից երևում են։ Բացի վնասվածքները, այս սպորտաձևը քեզ ինչ տվեց։ Ամեն ինչ։ Ամենակարևորը տղամարդկություն, դուխ, չգիտեմ, ուժ, ինքնավստահություն, ամեն ինչ, դա մեր գործն է, մեր աշխատանքն է, մարդ պետք է զբաղվի вообще այն գործով, ինչը որ սիրում է, այսինքն մենք սիրում ենք, զբաղվում ենք մենք մեր գործով։ Դավիթ, հիշում ես առաջին չեմպիոնությունդ, Պրոևսուում էր կարծեմ ու բավականին հայտնի կազմակերպությունում, եթե չեմ սխալվում, այն ժամանակ դա UFC-ին համազոր կազմակերպությունն էր, որտեղ հանդես էին գալիս շատ ուժեղ մարզիկներ։ Մենք որ 2009 թվականից մտել ենք Pro-FC-ում ելել են սաղ SSNG-ում իշքան բայեց կա, Խաբիբ Իսլամ, Մագոմեդ Իսմայիլով, սաղում գիտեք, այսօր որ անունները թվում է, սաղ ելել են Pro-FC-ում։ Կա որևէ հակամարտություն, մրցակից, որը քեզ լավ դասեր է տվել ու առաջ մղել այս ասպարեզում։ Հենց իմ ամենաառաջի բոյը Pro-FC, որ դուրս եմ եկել կրվել եմ, աչոկներով եմ կրվել, բայց հավասար բոյա էլ են, հենց այլ է, որ ում ուզեին կտային, պրոստը Ռաստովը մեր Ռաստովի տղայքի հետ էին կպնում, ինգուշեր, ուժեղ տղա էր, ինքը մի անգամ է 77 քաշ կպե, այն էլ իմ հետ է կպե այդ քաշը, դրանից հետո միշտ ինքը 84 է կպե։ Այդ բոյը ես կպնելուց հետո ճիշտ ասած, որ հետո նայեցի, տեսա, որ մի քիչ ավելի լավ շնչեի, չէին կարած ասուդի տանեին, կտային ինձ բոյը, ու դրանից հետո այնց ուժեղ սկսեցի պարապել, որ вообще շնչառության հետ խնդրեմ չունենամ։ Այսինքն դարձավ պարտությունը քո նոր հաղթանակների սկիզբը։ Տենց էլ է լավ, իսկականից էդի տենց է լավ։ Պարտվեցի ու դրանից հետո սկսեցի շատ պարապել, իշքան պարապում էի 2 անգամ իրա, այնքան էի պարապում, որ մտածում էի ոչ մի իմ սապերնիկը այդքան չկարա պարապի, որ իրանցից մի գլուխ ավել եմ, ու իսկականից էդի տենց էլ է լավ։ Դավիթ, իսկ երբևէ եղել է որ թերագնահատես մրցակիցներիդ։ Եղել է։ Մագոմեդ Ռասուլ Խազբուլաև ինքը շատ ուժեղ էր, երևի իմ կպած այդ տարիների ընթացքում ամենաուժեղ տարիքից մեկն է, ամենաուժեղն է, Բիչև էլ ամենաուժեղն է, պրոստը ինքը կոլոտ էր, թերագնահատեցի իրան ու հելանք հենց իր ամենաառաջի խփած ուդարը քեթը ջարդեց։ Շատ ուժեղ էր, բայց կրել եմ, էլի։ Ստացվել է այնպես, որ մարզիչներ շատ ես ունեցել։ Որ մարզիչն է եղել քո գլխավոր մարզիչը, որի թե խորհուրդները, թե տված գիտելիքները քո կյանքում մշտական դեր են ունեցել ու շարունակվում են մինչև այսօր։ Ամեն մարզիչից մի բան քաղել եմ, մի բան նոր սովորել եմ։ Ինձ պրոստը այդ մի դաժե դպրոցական տարիքում տրեյներ եմ ունեցել Մելեշմյանցից Համոն, ինձի խարակտերը ավելի շատ
տվել այնց ոչ թե ուժ, այլ խարակտեր, ու այդ խարակտերով սա կյանքը շարժվել է, միջև հիմա էլ այդ խարակտերով շարժվում ենք։ Դավիթ, սպորտում ուժը մարտավարությունը թե բնավորությունը։ Ամենաառաջինը ես մտածում եմ, որ խարակտեր, բնավորություն։ Եթե տղեն խարակտեր չունեցավ, ինչքան ուզում է ուժեղ լինի, ինչքան ուզում է տալանտլիվի լինի, հաստատ առանց խարակտերի ինքը զրո է։ Դավիթ, դու նաև Հայաստանում ես մենամարտեր անցկացրել, ընդ որում, եթե չեմ սխալվում, նաև mixed fight-ի չեմպիոնական գոտի ես նվաճել։ Որքանով էին քեզ օգնում տան պատերը, որքանով էր լավ հայ երկրպագուների աջակցության ներքո մենամարտելը։ Հայաստանում ճիշտ ասած ինձ շատ դուր է գալի, բայց համ դուր է գալի, համ դուր չի գալի, որովհետև Հայաստանում պատասխանատվությունը իմ համար ավելի շատ է։ Ոնց որ մեջքիս ունեցած ծանր բեռնի կապ չունի սապերնիկը սովա, ինչա, բայց իմ համար դժվար է տրամադրվել բոյին, բայց դե այն որ mix fight-ում հենց որ կպել եմ թոքաբորբով մեռնելով, որը թե Հայաստանում չլիներ, հաստատ երևի ուշս կետար կընկնեի։ Խառը մենամարտերում MMA-ում մարտավարությունը ինչ դեր ունի։ Առաջին հայացքից թվում է, որ այնտեղ ուժն են, խեղդող հնարքները, կոտրող հնարքները, իսկ մարտավարությունը։ Ամեն մարդ երևի մի ձևի է, բայց իմ համար առաջինը պետք է կարողանա սապերնիկիդ հակառակորդիդ դուխով կոտրես, որ կարողանաս, որովհետև սա պատրաստված ուժեղ տղեկ են, ուժեղ լիգաներում, եթե հավասար սապերնիկներ են դնում, սա պատրաստ տղեկ են։ Իսկ մարտավարությունը ուսումնասիրում ես նախապես, թե մտնում ես ռինգ ու կարևոր չի արդեն։ Ճիշտ ասած, ես ամսի 23-ին հեսա բոյ ունեմ, ես մինչև հիմա չեմ նայում այդ։ Ես մենակ նայել եմ, մենք կպնելու ենք կահածին, բայց ես MMA-շնիկ եմ, ես կահածին պարապող չեմ։ Իմ սապերնիկի բոյերից գցել են, տեսել եմ ինքն էլ է MMA-շնիկ, էլ ոչ էլ նայել եմ, ոչ էլ հարցրել եմ, ասել եմ MMA-շնիկ է, ասել են հա։ Ասել եմ համաձայն եմ։ Կնայեն իմ տրեներները, իմ ընկերները սաղ ինձ կասեն, ես չեմ սիրում, որ ես նայում եմ մեջս ինձանից անկախ լարվածություն եմ մտնում, սկսում եմ մտածել իրաց մասին, սա վաղ լարված ձիգ եմ մնում։ Իսկ սենց հանգիստ իմ համար միջև բոյը։ Դավիթ, ձեր մարզաձևում մրցակցին խնայելը կնշանակի հարվածի տակ դնել ինքդ քեզ, բայց նաև գիտեմ, որ այս կոշտ մարզաձևում, այս անխնա մարզաձևում լինելով հանդերձ նաև շատ բարի ես ու շատ ընկերասեր։ Ինչպես ես կարողանում պահել բալանս ու գորգից, ռինգից ու թանկյունից տեղափոխվել արդեն այլ դաշտ։ Հակառակորդը սապերնիկին, սապերնիկն է իմ ամենավատ թշնամին է այդ ռաունդների ընթացքում, ռաունդներից բոյից առաջ, բոյից հետո ամեն ձևի, դաժե բոյից առաջ ես կարամ իրանց օգնեմ, ինչով կարամ, դեղերով, կապելլիցաներով, վիտամիններով, տանեմ մեր տուն հաց տամ, չգիտեմ, ամեն ինչ անեմ, ոնց որ ես ինձի լավ կզգայի, որ ինձի անեն, ես այդպես ամեն հակառակորդից կարամ եմ, բայց որ մտանք ռինգ լրիվ ամեն ինչ փոխվում է, դառնում է իմ ամենավատ թշնամին, ես իրան չխփեմ, ինքը ինձ կխփի, դրա համար ես իմ այդպես թշնամի էլ չունեմ, ճիշտ ասած, մենակ էդ է, էլի տենց ռինգի մեջ են դառնում իմ թշնամին ու վсё, տրամադրվում եմ այդ վաղ։ Որն է քո սիրելի հնարքը, ինչպես ես սիրում հաղթել մրցակիցներիդ։ Ես սիրում եմ միջև վերջ կռիվ անել, կռիվ եմ սիրում։ Ես գյուլաշը, բարբեն չեմ սիրում, գրեպլինգը չեմ սիրում։ Սիրում եմ այնտեղ պաշտպանվեմ, ստոյկից կռվեմ, բայց իմ բոյերի մեծամասնությունը ես խեղդել եմ, որովհետև ստոյկից կռվել եմ, սա վաղ, ով որ զադնիադրը մի անգամ իրանից անկախ վախեցել են կամ չգիտեմ, խառնվել իրար պրախոդենարը հարմար այլ է ինձ բռնել եմ, խեղդել եմ, բայց ով որ հետս դուխովկային էլա, միջև վերջ կռվել ենք 3 ռաունդն են։ Դավիթ, դու նաև հումորով մարզիկ ես ու շատ դեպքերում անկաշկանդ ես նաև լրագրողների հետ։ Ոնց կամ, նենց կամ։ Իմ մոտ բան չի փոխվում, թե հարցազրույցի վաղ, թե հարցազրույցից հետո, թե առաջ։ Ոնց կամ, այտենց կամ հիմա սպորտը դարել է, չգիտեմ ինչ, կապիկություն շատ տեղեր, որ կապիկավարի փող աշխատելու համար մարդիկ հելնում են իրար վատ բաներ են ասում, որ իրանց բոյը հետաքրքիր դառնա, իսկ ինձ այտենց բաները չի հետաքրքրել։ Դավիթ, եթե հնարավորություն ունենայիր մրցեիր մեր օրերի քո մարզաձևի աստղերի հետ, ում կընտրեիր։ Կյանքիս մեջ սապերնիկ իմ համար ընտրած չկամ։ Իմ համար մեգա ով կլինի, ով էլ հելնի ռինգ, մտավ ռինգ, բոյը սկսեց իմ թշնամին ով ուզում ալնի, կապ չունի, չգիտեմ, ես։ Իսկ որ քաղաքական գործին մարտի կհրավիրեիր։ Բախ, պետական, չգիտեմ։
քաղաքականության մեջ ախպեր չկամ։ Դավիթ, քո մարզաձևը արդեն խոսեցինք, սկսում է նաև հայացքների մենամարտից։ Մտնում ես ռինգ, մտնում ես ութանկյուն, նայում ես մրցակցիդ հայացքին, այդ հայացքները լինում են նաև կշռման արարողության ժամանակ։ Ինչ ես մտածում այդ բանը։ Կշեռքի ժամանակ вообще իմ համար всё равно է, որովհետև սա միշտ կշեռքի ժամանակ իմ սապերնիկները գազ են տալիս, sense իրաց դնում են շատ ուժեղ տղուտեղ, sense չգիտեմ, ուզում են մի բան ցույց տան, վախացնեն, բայց չեն մտածում, վաղն է բոյը, հիմա խոսքիս իսկապիկություն է։ Բայց հաջորդ օրը երբ որ ելնում ենք բոյի ախպեր, այնց երկու հատ որ ժոսկի խփում եմ, այնց մեղ կեն նայեմ, սիրտը շիտանում էլի խփեմ։ Այս կշեռքի հայացքների այդ փոխանակումը ռինգում մտա ռինգ բոյը հələ չսկսված արդեն այդտեղից սկսվում է կռիվը, այն որ դաժե կայնում են իրար դեմ, եկեք ռեֆերին կանչում է մեզի մոդիկ են որ ձեռները ասես պահում, ասես ձեռների խփելուց արդեն իրա վրա կարում ես ազդես։ Նորից ասես մի քիչ զիգ խփում ես ձեռներին, հաստատ գիտեմ որ մտածում են որ էս զիգ, այստեղ ու արված էս ինչ ուժեղ, այդից սկսելը չկա, մարտը չսկսված, արդեն այդից այդ է ռինգի մեջ ուրիշ բան մտար, բայց կշեռքի ժամանակ գալիս են, բրթում են, խփում են։ Նշեցիր, որ երբեմն մեղքդ գալիս են մրցակիցներդ, բայց նաև վտանգավոր է քեզ համար։ Չէ, մեղքս գալիս է այն վաղ ախպեր, երբ որ խոսքի ես խփեմ, որ ջոգեմ, всё, բրծավ, կյանքում դաբիված չեմ անի, բայց 99%-ը խփենք ընկնի գեդին, մի հատ է գեդի վրա դաբիված կանեն, հենց մենակ դրա համար ճիշտը դրա այնա, որ հաջորդ սապերնիկը իրանց այդ բոյը տենալով իրանցից ուխոտ դրնի, այսքան թեկուզ մի քիչ իրա մեջ է դրանից լարվածություն մտի, որ տենա ընկաստեղն տպվեց սպանեց, ինձ մոտ այդպես բաներ չկա, ես հաջորդ բոյի մասին մտածում եմ հաջորդ բոյի ժամանակ։ Դավիթ, առաջիկա մենամարտում Մուհամեդ Խաբիբովն է մրցակիցդ։ Ասացիր, որ չես հասցրել ուսումնասիրել նրան, չես էլ ցանկանում, բայց դա վտանգավոր չի։ Վտանգավոր ոչ մի բան չկա։ Դե ինչ Դավիթ, քեզ հաղթանակ ենք մաղթում ու վստահ ենք, որ առաջիկա մենամարտից հետո քեզ շնորհավորելու առիթ կունենանք։ Եթերում չեմպիոնի հետն էր, սպասեք մեզ։ Հաղորդման հովանավորն է DN8-ը։